Ճիշտ է, Եվրագավաթների խաղարկությունում դեռ չեն մեկնարկել Փյունիկն ու Միկան, բայց ուլիսի եւ բանանցի չափազանց անհաջող մեկնարկը հույսի նշույլ չի թողնում մեր սրտերում։ Բարեկամներ, բարև ձեզ։ Թե ուլիսի եւ թե բանանցի պատասխան հանդիպումներում հրաշք չկատարվեց եւ մեր թիմերը որակավորման հենց առաջին փուլից հրաժեշտ տվեցին Եվրալիգայի գավաթի խաղարկությանը։ Ուլիսը Ֆերենց Վարոշին զիջեց նաեւ տանը այս անգամ 0-2 հաշվով, իսկ բանանցի ոչ ոքին Ռուստավիում նույնպես փրկություն չէր մեր թիմի համար։ Հիմա ստիպված ենք հույս ու հավատով հայացքներս հառել երկրի չեմպիոն Փյունիկին ու գավաթակիր Միկային, որոնք Եվրագավաթների խաղարկության պայքարի ոլորտն են ներգրավվելու եկող շաբաթ։ Մասնավորաբար Չեմպիոնների լիգայի որակավորման երկրորդ փուլից պայքարը սկսող Փյունիկը հուլիսի 12-ին ժամը 20-ին Հանրապետական ստադիոնում կհյուրընկալի Չեխիայի Պլզեն քաղաքի Վիկտորիա թիմին, իսկ պատասխան խաղը տեղի կունենա մրցակցի դաշտում հուլիսի 19-ին։ Գավաթակիր Միկան, որը հանդես կգա Եվրոլիգայի մրցաշարի որակավորման երկրորդ փուլում, հուլիսի 14-ին Օսլոյում ուժերը կչափի Նորվեգիայի Վալերենգա թիմի հետ, իսկ հուլիսի 21-ին նույն մրցակցին կհյուրընկալի տանը։ Պրոֆեսիոնալ ակումբային ֆուտբոլում մեր անհաջողությունները բարեբախտաբար չեն նվազեցնում սիրողական ֆուտբոլի նկատմամբ մեզանուն նկատվող հարաճույն հետաքրքրությունը։ Գառնան Զարթոնքի զուգահեռ իր բրենդը հարգող հայաստանյան ցանկացած ընկերություն պատվի խնդիր է համարում սիրողական ֆուտբոլի դրոշը վերպարզելը ներկոլեկտիվային ստուգատեսների ընթացքում։ Այս յուրատեսակ ֆուտբոլային բումը անձամբ ես կապում եմ մեր ազգային հավաքականի Զարթոնքի հետ անցած մրցաշրջանի մի շարք եվրահանդիպումներում։ Այո, բարեկամներ, ինչքան քիչ բան է պետք ֆուտբոլասերին երջանիկ լինելու եւ բազմոցային նստակյաց հեռուստահանդիսականից մասնակցի վերածվելու համար։ Եվ կրկին տոնական հանդերձանքի մեջ է Մագնիսի պես դեպի իրեն ձգող Միկա մարզապալատը։ Մինի ֆուտբոլը մեծարողների հավաքատեղին, որտեղ սորիթի ուժով եզրափակիչ ակորդն են հնչեցնում այս կամ այն ոչ անհայտ կազմակերպության ֆուտբոլային հերոսները։ Այս անգամ դիտակետում Սասկրուպն է իր ողջ ֆիրմային հմայքով ու շուկու փայլով։ Ակնհայտորեն սա տուրք չէ ֆուտբոլային նորաձևությանը, այլ կայծից բոցավառվող սիրո առհավատչա։ Ոչ միայն առողջ սնունդ, այլև առողջ ապրելակերպ նշանաբանով առաջնորդվող կազմակերպիչները նույնիսկ նորամուտի հատուկ օրհներ էին պատվիրել, որի համապատրաստից պրեմիերան գունազարդ դալիճի ձայնակցությամբ տեղի ունեցավ Ռոյալ և Գուլիվերներ թիմերի վճռական հանդիպման նախաշեմին։ Առանց դիրիժորական չափապայտիկի խմորվող կրքերը եռացնում, բարձրակետիներ հասցնում Սասի անկրկնելի շոումեն Գեղուհին, միևնույն անկաշկանդ շարժուձևով սառեցնելով, չափավորելով ամռան տապից առանց այն էլ դուրս ժայթքող զգացմունքների հրաբուխը։ Եվ սա տարբերակիչ միակ առանձնահատկությունը չէր, որով Սասկրուպի մարզատոնը շահեկանորեն առանձնանում էր նախորդներից։ Ամեն ինչ մատնում էր մոտալուտ իրադարձության նշանակալիությունը, և սա նրբազգաց կազմակերպիչների բարոյական հաղթանակն էր իրական հաղթանակի ճանապարհին։ Ողջ արարողակարգի ընթացքում աչքի լույսի պես էին վերահսկում փոխկապավոր բարեկիրթ երիտասարդները, ֆուտբոլային ատրիբուտիկայով ֆիրմային դրոշն ու հաղթողի բյուրեղապակյա գավաթագնդակը։ Ֆիրմային սուպերմարկետների ձերվանցիներին քաջածանոտ նրբագեղությամբ էին զովացուցիչ ըմպելիքներ առաջարկում նա ევրոպական ընդմիջումների ժամանակ պարային համարներով փայլատակող Սասի աղջիկները։ Դե իսկ հանդիսականներին բաժանված սպիտակ կարմիր ցուցակարտերն էլ ոչ թե կարկազանց ֆուտբոլիստներին պատժելու, այլ տրիբունաների երկրպագության ալիքներով նրանց հաղթանակի ոգեկոչելու համար էին։ Իդեպ, ստվարաթղթերի հակադիր երեսին արդեն հիշատակված ֆուտբոլային օրհներգի բարերն էին, որ սեփական բրենդին հավատարմության և գերատեսչական հայրենասիրության դասական օրինակ են։ «Սաս, դու միակն ես, ամենալավն ես, դու number one ես, շատ ենք սիրում մենք քեզ»։ Ահա մի հատված անգլերենով համեմված այդ արտաբուխ ներբողից, որի օտարաշունչ բարակապակցության դեմ անշուշտ հիմնավոր առարկություններ կունենա լեզվի պետական տեսչությունը։ Տվյալ պարագայում, սակայն, ներողամտությունը երևի թե չէր խանգարի, քանզի գերիշխող գեղեցիկի դեմ անզոր են թվում նույնիսկ անհույս ձևապաշտները։ Նկատի ունենանք աչք շոյող կայթակղիչ գեղեցկուհիների լիարատությունը շուրջ բոլորը, ինչը նույնպես համաձայնեք, ինքնատիպ ռեկորդ է պահպանողականության հակված հայ իրականության մեջ։ Կին ֆուտբոլասերն ու եվրաինտեգրումը այլ ընտրանք չունեն, և այդուհանդերձ, ինչքան էլ որ դժվար է աչք կտրել գեղազարդ տրիբունաներից, ինչպես ասվում է, չմոռանանք, թե ինչի համար ենք եկել՝ վերադառնալով զարգացող իրադարձությունների կիզակետը դարձած խաղահրապարակ։ Հավանաբար հասցրեցիք նկատել, որ որոշակյորեն դանդաղաշարժ Գուլիվերների համապատկերի վրա անհամեմատ ավելի լավ են դիտվում արագ կոմբինացիոն ֆուտբոլը դավանող ռոյալիստները, որոնք ասես նոտաներով գոլեր հեղինակեցին խաղասկզբում։ Ու չնայած Ռաբլեի արկածային վեպից ֆուտբոլային թատերաբեմ տեղափոխված դյուցազուններ
ուղիները Բարսելոնի կապտան նռնագույնով էին զրահապատվել, միևնույն է հաշիվը սպառնալիորեն աճում էր կապույտ մարզաշապիկները նախընտրած Ռոյալի օգտին։ Հսկաների պատիվը վտանգված էր եւ դատելով ամեն ինչից միայն ֆուտբոլի համար ավելորդ քաշը չէ, որ խանգարում էր գուլիվերներին։ Տնային աշխատանք փոքրինչ ավելի լավ էին կատարել Ռոյալի պատվախնդիր տղաները, եզրափակիչի մատույցներով մեծացնելով մարզումային ծանրաբեռնվածությունը եւ դրսեւորելով պատասխանատվության ավելի մեծ չափաբաժին։ Իսկ ընդհանրապես ապրիլի 30-ին մեկնարկած SAS Group-ի Անդրանիկ առաջնությանը մասնակցեցին 24 ներկոլեկտիվային թիմեր, 7-ը կենտրոնական գրասենյակից եւ 17-ն էլ սուպերմարկետների ցանցից։ Հատկապես 100 եզրափակիչից սկսած աշխատանքից հետո աշխատակազմը դալիշներ էր վարձակալում ամենօրյա պարապմունքների համար, չէ՞ որ քննաշրջանի ավարտին սիրող ֆուտբոլիստները հաշվետվություն էին հանձնելու անձամբ իրեն։ SAS Group-ի համանախագահ Արտակ Սարգսյանին, ով որդիների հետ սկզբից մինչև վերջ հետևեց ֆուտբոլային դրամայի վայրի վերումներին։ Գավաթը վիճարկելու իրավունքը վերապահվեց կենտրոնական գրասենյակի երկու թիմերի, թեպետ մասնաճյուղերի հետ թվաբանական հարաբերակցությամբ շանսերը գրեթե հավասար էին։ Վերադառնալով եզրափակիչ խաղի տեսահաշվետվության արձանագրենք, որ գուլիվերները այդուհանդերձ գտան ռոյալիստների դեմ տակտիկական հակախաղը։ Դարպասապահի 1 նետումով գնդակը միանգամից հասցնելով մրցակցի տուգանային հրապարակ, ուժային պայքարում գերազանցության հաշվին նրանք նախ նվազագույնի հասցրին հաշվի տարբերությունը առաջին կեսում 2-3, ապա եւ վերջին հնարավորությունը ստացան խաղավարտից հաշված ռոպեներ առաջ ֆիքսելով 4-4 նախահաշիվը, բայց ինտրիգը վերացավ, երբ ասես առատության եղջյուրից իրար հետևից 4 գնդակ հայտնվեց կապիտուլացիայի դրոշը այդպես էլ չբարձրացրած հսկաների դարպասում։ 8-4 և ճշմարիտ երկրպագության էներգիայի պաուստապաշարը սպառած հանդիսականը մի վերջին պորտկումով ողջունում է հաղթանակած Ռոյալին, սահուն կերպով հովարների ձևափոխելով երկգույն ցուցակարտերը։ Ամեն ինչ միասին, մեկ ընտանիքի նման, ինչպես վայել է սրտով միաբանվածներին, SAS Group-ի համանախագահ Արտակ Սարգսյանը գերազանց գնահատեց ֆուտբոլային երկամսյա տոնի հանգուցալուծումը, արժևորելով հատկապես ներկոլեկտիվային համերաշխության շքահանդեսի առողջ մթնոլորտը։ Ներդրված ջանքերին համեմատ էր պարգևատրությունը, երբ տարագույն մեդալներից ու հուշանվերներից բացի հանձնվեցին ամռային հանգստի խրախուսական ուղեգրեր։ 7-ական օր Անտալիայի լողափերն ու ծաղկաձորի բնությունը կվայելեն համապատասխանաբար Ռոյալն ու Գուլիվերները, իսկ երրորդ տեղի համար պայքարում Չենչ թիմին 8-5 հաշվով հաղթած Կոլովիտան կսահմանափակվի Երևանյան ռեստորանային ժամանցով։ Ռոյալի ավագ Սամվել Մանուկյանի հետ ճեպազրույցից հետո ձևավորված ավանդույթին հավատարիմ ձեր դատին կանձնենք մեր ռեժիսոր Արթուր Պապյանի տեսլականը ֆուտբոլային տոնից։ Սամվել, հետարքիր է ձեզ համար կարևորը ֆուտզալում խաղալն է, մասնակցելը թե հաղթելը։ Գիտեք, սկզբից արդեն իսկ այդ կազմակերպվածությունը, արդեն իսկ այդ ֆուտզալի առաջնությունը արդեն իսկ ձեռք բերում էր ամբողջ SAS Group-ի համար, բայց արդեն թիմային առումով հաղթանակը իհարկե կարևորում ենք հենց սկզբից։ Դրա համար էլ մենք ավելի լրջորեն մոտեցանք այս առաջնությանը, մենք խնդրեցինք, որ մեզ մարզիչ վերցնեն մեր թիմին, մենք վերցեցինք Հայաստանի լավագույն մարզիչներից մեկին, որը մեզ մարզեց, ընկեր Ֆելիքսը, ու մենք հասանք հաղթանակի, մենք հաղթեցինք ամբողջ թիմով, ֆուտբոլը անհատական խաղ չի, դա թիմային խաղ է, ինչպես է բոլոր մնացած թիմային խաղերը, մենք հաղթեցինք մեր ամուր կամքի, մեր պատրաստվածության շնորհիվ, եւ ինչքան մոտենում ենք եզրափակիչին, այնքան ավելի լրջանում էր, որովհետեւ թիմերը ավելի պատրաստված էին լինում եւ ավելի պրոֆեսիոնալ էին մոտենում առաջնությանը, ու ամեն օր մարզումներ էր տեղի ունենում եւ մեր թիմի կողմից եւ դիմացի թիմ, բոլոր թիմերը մարզվում էին ամեն օր։ Դրա համար խաղը, քանի մոտենում էր եզրափակիչին, ավելի պրոֆեսիոնալ էր դառնում, դա ես կարծում եմ բոլորը տականատես եղած, հաղթեց ուժեղագույն թիմը, ու այս առաջնությունը ինքը միակը չի, լինելու են տարբեր առաջնություններ եւ կանանց առաջնությունա լինելու վոլեյբոլի, բասկետբոլի նմանատիպ, որպեսզի SAS Group-ի բոլոր աշխատակիցները ունենան առողջ ապրելակերպ, զբաղվեն սպորտով, և SAS Group-ը աջակցում է բոլոր նմանատիպ միջոցառումներին, ինքը նույնպես և հովանավորում է և կազմակերպում է իր ներսում։ Իսկ մենք շուտով նորից սկսելու ենք ֆուտզալի առաջնություն նոր կազմերով, նոր թիմերով, ու թիմերը հիմիկվանից արդեն պատրաստում են նոր առաջնությանը։ Շատ հաճելի այս ամենին տեղեկանալը։ Ես ուրեմն ձեզ պայմանավորվում ենք այսպես, հրաժեշտ չեմ տալիս, ասում եմ մի շնոր հանդիպում սպորտային խաչմերուկներում։ Շնորհակալություն։ Star la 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 la
Շարունակում ենք թողարկում բարեկամներ, այժմ բռնցքամարտի մասին, ավելի ճիշտ այն բարեգործության մասին, որ կատարեց պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Արթուր Աբրահամը։ Մենք իհարկե քաջածանոթ ենք Կաշվեձեռնոցի ԱՅ վարպետի չեմպիոնական ներուժին, բայց ահա քրիստոնյա Արթուր Աբրահամի նկարագիրը բացահայտելու համար հարկ է ընդհանրացումներ կատարել նրա կյանքի առանձին դրվագներից։ Հեռուն գնալու հարկ չեղա, որովհետև պրոֆեսիոնալ բռնցքամարտի մեր հիմնասյուներից մեկի բարեգործական այցը Վլադիմիր Ենգիբարյանի անվան օլիմպիական մարզադպրոց որոշակիորեն բացեց փակագծերը։ Խորհրդանշական մի տեսարանի ականատես եղանք մարզադպրոցի նախամուտքին, երբ բռնցքամարտի մկրտությունը այստեղ ստացած Քինգ Արթուրը տանտիրոջ իրավունքով անձամբ էր հետևում 100 000 եվրո արժողությամբ Adidas ֆիրմայի մարզական գույքի և հանդերձանքի բեռնաթափմանը։ Իսկ տեղափոխում էին տանկագին մարզավարը իրենց կուրքի հետ առերեսումից 7-րդ երկնքում ճախրող պատանի բռնցքամարտիկները, վերահաստատելով մեծը պետք է ծառայի փոքրին Սուրբ Գրային սկզբունքի կենսունակությունը։ Երևանյան այցերը տոների վերածող Արթուրը լավ գիտի, որ մեծագույն հաղթանակը հավատքի հաղթանակն է, որ ի թիվս ուրիշ ավանդական քրիստոնեական արժեքների ենթադրում է սեփական խղճի հետ հաշտ ու խաղաղ ապրելու բանալին տվող բարի գործեր։ Մերձավորին օգնելու պատվիրանի սկզբնաղբյուրը հավատն է, որով սարեր շրջելուց բացի հնարավոր է տղամարդավայել դիմակայել անխուսափելի փորձություններին։ Ուստի և զարմանալի չէ, որ Սուպեր Սիքսում ունեցած վերջին հարաբերական անհաջողությունից հետո անդավաճան երկրպագուն ռինգի արքային տեսավ ճիշտ այնպիսին, ինչպիսին սովոր է տեսնել՝ ամենահաղթ ու տիրական, բարեամբյուր ժպիտով ու սիրով արլեցուն։ Տխրության և ընկճվածության փոխարեն ներողամիտ ամենաբարձրյալը իմաստնության լուսապսակն է դրոշմել հավատավոր հայորդու դեմքին, ում համար ակնհայտորեն փորձանք չի դարձել հաղթագուշակ պարտությունների փորձությունը։ Հակառակը էլ ավելի է զորացրել գալիք հաղթանակների ավետաբեր արքայավայել մարտական ոգին։ Համենայն դեպս այդ էր վկայակոչում հավատարիմ երկրպագունների հետ բաց երկխոսությունը, որը չպարտադրված բարեկրթության նորմերի շրջանակներում շրջանցում էր Աբրահամի ինքնասիրությունը շոշափող սուր հարցադրումները համապատրաստից ասուլիսի ժամանակ։ «Ոչինչ չես ասի, միշտ էլ հաճելի է նման շրջափակումը, երբ ցանկացած նվերից առավել ինքը նվիրատուն է ամենաթանկը»։ Ի դեպ, ենգիբարյանականներից բացի իրենց հասանելիքը անվանապես բարեգործի ձեռքերից ստացան նաև մեր ուրիշ մասնագիտական մարզաջախների սաներն ու աշխատակազմերը, ընդհուպ մինչև Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր շտաբը իր 25 առաջատար բռնցքամարտիկներով։ Երևի թե բոլորը չգիտեն, որ սա Աբրահամ քրիստոնյայի բարեգործությունների սկիզբը չէ։ Մտերիմ շրջանակը քաջատեղյակ է Քինգ Արթուրի պարբերական շրջայցերին Երևանի մանկատներ և որ բուն գերմանական ռինգում տոնած ամեն հաղթանակից հետո անցկացվում է բարեգործական աճուրդ հայ բռնցքամարտիկի հանդերձանքի Սուրբ Մասունքների վաճառքից ստացված 15-20 հազարական եվրոն հիվանդ երեխաների հիմնադրամին փոխանցելու նպատակով։ Ընդ որում, բարեգործության մի յուրատեսակ ձև է նաև հաղթանակներից հետո հայոց երագույնը ռինգում վերպարզելն ու
մայրենի լեզվով համահայկական ողջույնները հայաստանցիներին հղելը։ Օրինապաշտ Արթուր Աբրահամը պայմանագրային այս դրույթի խախտմանը գնում է գիտակցաբար, մեր չափանիշներով պատկառելի տուգանքի գումարները պատրաստակամորեն վճարելով ամեն անգամ։ Այսպիսին է հայրենակիցների սիրելի քրիստոնյա Արթուր Աբրահամը, ով նախ և առաջ մեծ է նրանով, որ ճանապարհ է պատրաստում իրենից հետո եկողների համար։ Նրանցից մեկն էլ գերմանաբնակ Վահագն Սահակյանն է, նույն ինքը մեր հաղորդումների ձեզ Դավիթ Գրաֆ մականունով քաչ հայտնի պրոֆեսիոնալը, ով նույնպես ճակատագրի կամոք սկսել է այստեղից, հին երևանցիների տերմինաբանությամբ չեմպիոնաստեղծ Ենգիբարյանի դպրոցից։ Ես գիտեմ, որ պետք է ծանոթ լինեք մեր խոստումնալից երիտասարդի է, Դավիթ Գրաֆի, Վահագն Սահակյանի, ինչ ապագա է նրան քո կարծիքով մասնագիտական սպասում պրոֆեսիոնալ ռինգում։ Նա նոր է պրոֆեսիոնալ ռինգում, դեռ մեծ սպասումներ կան, ինձ թվում է նա լավ հաջողությունների կհասնի։ Պատանեկան ռինգում նվաճած ամեն մեդալ մենք դիտարկում ենք օլիմպիական հեռանկարների տեսանկյունից, և այս առումով լավ հույսեր են ներշնչում մերոնց նվաճած երկու բրոնզե մեդալները Հունգարիայի Կեշտելի քաղաքում ավարտված Եվրոպայի պատանեկան առաջնությունում։ Միայն կիսաեզրափակիչում զիջելով համապատասխանաբար ռուսաստանցի և ուկրաինացի կաշվեձեռնոցի վարպետներին, պատվով պատվանդանի երրորդ աստիճանին բարձրացան Գորջ Ավելիկյանն ու Նարեկ Մանասյանը։ Հայաստանի պատվիրակության ղեկավար, Հանրապետական ֆեդերացիայի փոխնախագահ Սամվել Գասպարյանի հավաստիացմամբ ևս մեկ մեդալի ճանապարհ արգելակեց ռինգի ադրբեջանցի մրցավարը, ում հանիրավի վստահվել էր դատելու հայ-թուրքական դիմակայությունը 54 կիլոգրամ քաշայինների քառորդ եզրափակիչում։ Այդպես ծերունային մնաց հաղթողի հավակնորդ Տարոն Սողոմոնյանը, ում հաղթարշավը կասեցվեց մրցավարական պատվիրված նկատողություններով ու անհարկի միջամտություններով։ Գործված է ետ բերել հնարավորություն կընձեռվի արդեն երկու օրից, երբ Գրոզնիում կմեկնարկի կրտսեր տարիքի պատանիների Եվրոպայի առաջնությունը, վստահեցրեց Սամվել Գասպարյանը, հավելելով, որ Հայաստանի հավաքականի 12 անդամներից առնվազն 2-ը ոսկեզօծվելու իրական հեռանկար ունեն։ Վերջ բարեկամներ, հրաժեշտից առաջ մեր մշտական ակնդիրներին տեղեկացնեմ, որ այսօրվանից Հեռուստաֆուտբոլ Պլյուսի ստեղծագործական խումբը մեկամսյա խաղադատեր է վերցնում, այնպես որ հարցակուրթային բարձր տրամադրությամբ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մեկ ամիս անց կրկին հանդիպելու պայմանով, իսկ թողարկման եզրափակիչ ակորդ հետաքրաշար սպորտ ավանդայեջը այս անգամ թող դիտվի որպես բոնուս։ Bang, bang.